Պարոն Դանիելյան, նախօրեին էր Սրբազանը հայտարարեց, որ փողոցային պայքարը կվերսկսվի։ Դուք ինչ տեղեկություններ ունեք, ինչ ֆորմատով, ինչպես է դա մեկնարկելու, երբ անց է լինելու, եթե նման բան կա։ Կարծում եմ Սրբազանը դրա մասին բավականին մանրամասն ասել է, ես ավելացնելու բան չունեմ, փողոցային պայքարը չի դադարել, ավելի մեծ ծավալներով դուրս գալու եւ հետագա քայլերի մասին Սրբազան հայրը կարծում եմ մոտ օրերս կհայտարարի, կասի, եւ դրան ավելացնելու բան չունեմ։ Միանալու եք պայքարին, որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը այլ կարծիք ունի, նա կարծում է, որ չպետք է ընտրություններից առաջ գործողություններ փողոցային պայքար իրականացվի, այլ ընտրություններով է իշխանափոխությունը հնարավոր։ Բայց ես երբ եմ թողել, որ մի հատ է միանամ։ Չէ, Հայաստան դաշինքը նկատի ունեինք, ոչ թե անձնապես դուք։ Հայաստան դաշինքն էլ միշտ պայքարի մեջ ա եղել, Ռոբերտ Քոչարյանը տենց չի ասել, խնդրում եմ ճիշտ մեկնաբանեք Ռոբերտ Քոչարյանի ասածները։ Ռոբերտ Քոչարյան հետեւյալն է ասել, էլ ես կարծում եմ մի անգամ պիտի այս հարցը փակեք ու շարժվեք առաջ։ Ռոբերտ Քոչարյանը ասել է, եթե փողոցային պայքարի արդյունքում հնարավոր չլինի իշխանափոխություն անել, ուրեմն պիտի գնան ընտրությունների ճանապարհով։ Իսկ դա կարծում եմ դրանք լրիվ տարբեր բաներ են։ Իսկ մի րոպե, իսկ Հայաստան դաշինքը միշտ էլ ընդգրկված ա եղել փողոցային, սա շատ ծանրակշիռ, ես համեստորեն ասում եմ, շատ ծանրակշիռ մասնակցություն ա ունեցել փողոցային տարբեր պայքարներում, եւ կարծում եմ դուք ինքներդ եք տեսել, որ Հայաստան դաշինքի պատգամավորներն էլ, ոչ միայն ես, այլ նաեւ իմ գործընկերները շատ ակտիվ դերակատար Մենք դա գիտենք, բայց հիմա եթե պայքար լինի, արդյոք դուք կմասնակցեք։ Լավ, միանալ չասեմ, որովհետև միացած եք։ Կմասնակցեք այս անգամ, որովհետև դիրքորոշումների, կարծիքների տարբերություն կա։ Դրա մասին Հայաստան դաշինքը կարծում եմ հայտարարություն կանի, բայց նորից եմ կրկնում, Հայաստան դաշինքը որևէ մի կաշկանդվածություն չունի փողոցային պայքարում աջակցելու, առաջնորդելու, կարևոր դերակատարություն ստանձնելու, առաջին շարքերում լինելու համար։ Պարոն Դանիելյան, ինչու են որոշ ուժեր շատ խուսափում հենց ընտրությունների տարբերակին, ինչ մտավախություններ ունեն, ընտրություններով հնարավոր է իրենք չհաղթարեն, ինչն է խնդիրը, որ այսպես որոշ շրջանակներ բացառում են 2026-ին, բայց մենք Գյումրիում տեսանք ընտրություններով, որ հնարավոր եղավ, ինչպես ընդդիմադիրներն էին պնդում ՔՊ-ին իշխանազրկել, ինչու են Տեսեք, 2026-ին տեսեք, հարգելիս, ես հասկացա հարցը ինչ է։ Տեսեք, եթե անգամ 21 թվականին հիմա խորհրդարանական ընդդիմադիր ուժերը, որ կան որ խորհրդարանում, չմասնակցեին 21 թվականի ընտրություններին, այդ ընտրությունները չէին համարվելու ոչ լեգիտիմ։ Այսինքն, եթե այդտեղ մասնակցում է 25 ուժ, եթե 2, 3, 4, 5 կամ Հայաստան դաշինքն էլ չմասնակցի, դա չի նշանակում, որ այդ ընտրությունները համարվելու են ոչ լեգիտիմ եւ որևէ մի երկիր ասելու է, գիտեք ինչ, եթե այս դաշինքը չի մասնակցում, այս կուսակցություն չի մասնակցում, ուրեմն այդ ընտրությունները չեղարկում ենք։ Մենք հետեւյալն ենք ասում, ասում ենք, հարգելիներս, եթե այս պրոցեսների արդյունքում չլինի, ես էլ կողմ եմ նրան, որ բանը չհասնի ընտրություններին, եւ ոչ միայն ես, իմ գործընկերները, որ Նիկոլ Փաշինյանի առաջնորդությամբ, այսինքն ոչ թե առաջնորդությամբ, այլ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ղեկավարը չլինի այդ ընտրություններին, որովհետեւ դա լուրջ ազդեցություն ա ունենալու, որովհետեւ վարչական լծակներ, ապօրինություններ եւ այլ եւ այլ, այս մարդիկ պատրաստ են, հեշտ չի, որ իշխանությունները հեշտ ու հանգիստ թողելու են, որ ընտրություններում ընդդիմությունը հաղթանակ տանի։ Բայց ես ավարտեմ միտքս, հարգելիս, ավարտեմ միտքս, բայց նորից եմ կրկնում, եթե մենք անգամ չմասնակցենք էլ, նորից էլի կրկնում եմ, կներեք ես կրկնվելու համար, այդ ընտրությունները մեկը համարվելու են օրինական։ Այսինքն որոշում կա արդեն, որ մասնակցելու եք։ Մենք հիմա այսօր տենց ես լրիվ ուրիշ բան եմ ասում։ Ճիշտ հասկացա, որ նորից եթե պայքարը վերսկսվի, Բագրատ Սրբազանն է առաջնորդելու, հետևաբար շարունակելու է ուժի մնալ, որ ինքն է վարչապետի թեկնածուն, ինչպես որ օրինակ նախորդ տարի մայիսին հայտարարվել էր։ Ուրեմն Բագրատ Սրբազանը հայտարարել է, որ ինքը շարժումը շարունակելու առաջնորդի, համենայն դեպս իմ անունից կարող եմ ասել, որ ես Սրբազանի կողքը կանգնել եմ, ոչ մի րոպե, ոչ մի վայրկյան, այն որ ասում են, որ տարաձայնություններ կա եւ այլն, մեկ մյուս, տենց բան չկա, հակառակը մենք համատեղ աշխատանք ենք տանում այդ ուղղությամբ եւ ակտիվ ներգրավելու ենք այդ գործին, Բագրատ Սրբազան ինքը պիտի որոշի, այսուհետև ինքը հանդիսանում է թեկնածու, թե չէ, իր որոշելիք հարցն է։ Ես բան կա, հա, արգելք կա իր դա այդ հարցին պիտի պատասխանի Սրբազան Հայգերի Փայլակ։ 1 տարի առաջ եւս գիտեք, բոլոր օրենքներն էլ մի օր փոփոխության ենթակա են։ Այսինքն չկա տենց օրենք, որը իմպերատիվ լինի եւ տարիներ շարունակ այդ օրենքը փոփոխության չի ենթարկվի։ Այսինքն ցանկացած պահի հնարավոր է խորհրդարանը նաեւ այդ փոփոխությունները անի։ Այսինքն փողոցը պիտի թելադրի, փողոցը կարա ազդի եւ այն դրույթը, որը որ ասում են իբր խանգարում է, որովհետեւ բացի այդ նաեւ սահմանադրական, այսպես սահմանադրական օրենքի մասնագետներ, որ նեղ մասնագիտացված են, նաեւ այդ մարդիկ են ասում, որ անգամ այս պարագայում, երկքաղաքացիության պարագայում հնարավոր է այդ թեկնածության առաջադրում, այսինքն հանրությունը հիասթափված չի, 1 տարի առաջվա, հա, էներգետիկան, որ նախ կար փողոցում, ըստ էության ընդդիմությունը հերթական անգամ տապալման տարավ։ Տեսեք, ես չեմ համաձայն չեմ ձեր ձևակերպման հետ, ընդդիմությունը չի տապալել, ընդդիմությունը այն չի, որ պատրաստի այդ 70-60 հազար մարդը դուրս էր եկել ու եկանք մենք էլ տապալեցինք։ Այդ շարժումը, ստեղ մի րոպե, ոչ մեկին տուն չենք ուղարկել, եթե ուշադիր նայած լինեք, ես եւ Սրբազան հայրը այդ օրերին հրապարակում ենք եղել, ոչ մեկին տուն չենք ուղարկել, տենց հայտարարություն չի եղել, տենց հայտարարություն չի եղել, թողեք միտքս, ով, եթե ցանկացողներ կան, որոնք որ ուզում են գնան, կարան գնան, մնացողները կարան մնան։ Իսկ կներեք, թողեք միտքս ավարտեմ, հետո այդ ամեն ինչին կանդրադառնանք, թողեք միտքս ավարտեմ։ Ուրեմն այդ պրոցեսները սկսվել, գեներացվել եւ շարունակվել են այդ աննախադեպ, կարող եմ ասել, աննախադեպ պրոցեսները, որ եղել են, դա եղել է Սրբազան հոր առաջնորդությամբ, նաև մեր անմիջական մասնակցությամբ, մեր ներդրումով, այսինքն հենց այնպես չի եղել։ Եվ շատերն ասում են, որ այդ փոքր լոկալ կոնֆլիկտի համար այդքան մարդ փողոց դուրս չի գալու։ Մենք, բայց մենք տեսանք, որ դուրս եկավ նաև հավատալով, նաև հույսեր ունենալով։ Իսկ ինչ վերաբերում է դրան հաջորդիվ պրոցեսներին, ես երեկ էլ եմ ասել, հիմա էլ ասեմ։ Մենք եւ այդ օրերին ոչ մի օր, ոչ մի վայրկյան փողոցից տուն էլ չեն գնացել, չենք էլ հանգստացել։ Իսկ հաջորդ օրը, երբ որ մենք Հանրապետության հրապարակում գիշերել ենք եւ ասել ենք, ով որ ուզում է կարա մեզ հետ գիշերի, ով որ ուզում է գնա տուն, բայց առավոտը գա եւ արդեն պրոցեսներին մասնակցի, փողոցային անհնազանդության բան, ես նորից եմ կրկնում։ Այն ինչ որ մենք ունեցել ենք այդ պահին, այդ ուժերը ունեցել ենք, որ կարողացել ենք անել այն ինչ որ հնարավոր է եղել, ես էլ որոշակի հատվածի պատասխանատու եմ եղել, մարդիկ են եղել, որոնք որ խոստացել են այլ տեղեր կատարել անհնազանդության ակցիաներ, բայց այդ խոստումը չեն կատարել։ Հիմա հարց, չեմ ուզում ասեմ հետո։ Ես շատ շատ փակագծեր չեմ ուզում բացեմ, օրը կգա, ժամը կգա, եթե պատեհություն կհամարի Սրբազան հայրը դրա մասին կխոսա։ Ես եթե թույլ կտաք, եթե թույլ կտաք, եթե պիտի այս ոճով շարունակենք, չէ, եթե չէ, դե ինչի ձմռանը որտեղ ենք եղել մենք, ասենք, այս ձմռանը որտեղ ենք եղել, դե ասենք մենք, դուք էլ լուսաբանել եք այդ մեր տարբեր այցերը, տարբեր աշխատանքները, մենք սեզոնային աշխատանք չենք տանում։ Եթե ուշադիր հետևում եք մեր աշխատանքներին, ամեն օր էլ, ամեն օր էլ մեր աջակիցները հայտնվում են անազատության մեջ, ոստիկանական բաժանմունքներում, տարբեր ակցիաներ իրականացնելուց, կան երևացող եւ չերևացող պրոցեսներ, շատ ավելի լավ է, որ այդ չերևացող պրոցեսները արդյունքը կարևոր է, բայց պայքարն էլ, ներդրումն էլ, դա էլ է կարևոր, որ մարդը, յուրաքանչյուր մարդ իրանից կախված ներդրումը կատարի 100%-անոց, այդ հալածանքներով, այդ ամեն պրոցեսներով մենք եւ մեր ընտանիքներն ենք ասում։ Ձեզ, մի րոպե, մի րոպե ասեմ վերջ, մի րոպե ես ասեմ, մի րոպե ես ավարտեմ խոսքս, դուք ամեն օր էլ մամուլում տեսնում եք, որ հետապնդվում են մեր ընտանիքի անդամները, մեր համակիրները, մեր աջակիցները։ Դա նշանակում է, որ մենք պայքարում ենք որոշակի ժամանակահատված, չենք հասել մենք մեր նպատակներին, բայց ես հուսով եմ, համոզված եմ, որ մենք հասնելու ենք նրան, որ այս ապիկար իշխանությունը ի վերջո հեռացվելու են իշխանությունից։